Բանակային շաբաթն ամփոփելու ժամանակն է բարի երեկո։ Արտակարգ դրության պայմաններում հակահամաճարակային կանոնների պահպանմամբ զինուժը շարունակում է աշխատանքը։ Ձեր ուշադրությանը ներկայացնելով բանակային ամենակարևոր ու հետաքրքիր իրադարձությունները եւ զինված ուժերի հագեցած առօրյան։ Այս ամենը առաջիկա 45 րոպեներին, մինչև այդ համառոտ անդրադարձ թողարկման գլխավոր թեմաներին։ Ամառային զորակոչի բոլոր զինակոչիկներին զորամասեր մեկնելուց առաջ պարտադիր կթեստավորեն։ Թովմասյան հիմնադրամը զինված ուժերին է տրամադրել կորոնավիրուսի ախտորոշման հազարավոր թեստեր։ Կազմ ու պատրաստ զորակոչի մեկնարկին տարածքային ստորաբաժանումներում նախապատրաստություններն ավարտվում են, բանակ կզորակոչվեն կասկածելի ախտանշաններ չունեցող և բացառապես առողջ զորակոչիկները։ Ավարտական քննություններ ուսումնական զորամասերում գիտելիքների և գործնական հմտությունների հարուստ պաշարով մասնագիտական ստորաբաժանումների շարքերն է համալրում կրտսեր հրամանատարների նոր հերթափոխը։ Եվ խրամատային ծառայության ամփոփող օրակարգը առաջնագիծ նամուր է, դիրքապահների մարտական ոգին բարձր, շուրջօրյա զգոն ծառայությունը առաջնահերթություն բոլորի համար։ Ռեպորտաժ սահմանի հյուսիսային ուղությունից։ Եվ այսպես հաշված օրերանց հանրապետությունում կմեկնարկի ամառային զորակոչը։ Զինուժի համալրումը շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության ենթակա քաղաքացիներով կանցկացվի հուլիսի 1-ից օգոստոսի 30-ը ներառյալ։ Սա համապետական կարևորության գործընթաց է, որն ուղիղ ազդեցություն ունի բանակի մարտունակության վրա։ Այդ տեսանկյունից չափազանց կարևոր է, որ բանակի շարքերը համալրեն բացառապես առողջ զորակոչիկները։ Խնդիր, որն այսօր առավել քան արդիական է, հաշվի առնելով կորոնավիրուսի համավարակը։ Այս օրերին տարածքային ստորաբաժանումներում աշխատանքային ակտիվ երուզեռ է, ավարտուն տեսքի են բերվում զինակոչիկների անձնական գործերը։ Հաշվի առնելով կովիդի համաճարակը և հանրապետությունում շարունակվող արտակարգ դրությունը, տարածքային ստորաբաժանումները նույնպես աշխատում են արտակարգ ռեժիմով և աշխատանքային հատուկ կարգացուցակով, յուրաքանչյուր զինակոչիկին ցուցաբերելով անհատական մոտեցում։ Դրսից հերթով ըստ անվանական հրավիրվում են ներ զինակոչիկները։ Միջանցքում էլի փորձել ենք ապահովենք սոցիալական հեռավորությունը, ընդհուպ մինչև նստատեղերը սպասասրահի բաշխած են։ Հակահամաճարակային կանոնները պահպանելով տարածքային ստորաբաժանումները ամառային զորակոչի նախապատրաստական վերջին ու կարևոր աշխատանքներն են կատարում։ Գերխնդիրը կրկին մեկն է՝ համավարակի պայմաններում հատկապես բոլորի խիստ ուշադրության կենտրոնում բանակ զորակոչել կասկածելի ախտանշաններ չունեցող և բացառապես առողջ զորակոչիկներ։ Կապված COVID-19 համավարակի հետ տարածքային ստորաբաժանման տարածքը փորձել ենք հնարավորինս ազատ պահենք, որպեսզի մարդկային կուտակումներ չլինի։ Հորդորել ենք զինակոչիկների ծնողներին չներկայանալ հանձնաժողովի նիստին։ Ձեր 11-ից 30-ը կամ Զինկոմիսարիատի մուտքի մոտ տղաները նախ ջերմաչափվում են, ախտահանում ձեռքերը, ինչից հետո միայն նրանց ուղեկցում են բժիշկ մասնագետների մոտ։ Եվս մեկ անգամ զորակոչիկի անձնական գործն ուսումնասիրելու, առողջական գանգատները լսելու և անհրաժեշտության դեպքում մասնագիտացված կենտրոններում լրացուցիչ ուշ հետազոտություն կազմակերպելու համար։ Պատրաստ ենք զորակոչին, ամեն ինչ արվում է, որպեսզի սահմանված կարգով և սահմանված ժամկետներով իրականացնենք մեր առաջադրանքները։ Աշխատանքային օրակարգի եւս մեկ կարևոր ու պարտադիր պահանջ՝ զինակոչիկների կանչը զինկոմիսարիատ իրականացվում է ըստ առանձնացված փոքր խմբերի օրերի եւ ժամերի։ Սա հատուկ է արված հատուկ նպատակով։ Տարածքային ստորաբաժանումներում պետք է բացառել մարդկային կուտակումները։ Մեր պահանջները բնականաբար բոլորը իրականացնում են, առանց դիմակի մարդ ներս չի մտնում, կուտակումներ չեն լինում, ըստ ժամերի կոնկրետ ասել ենք 10:00-ից Քաղաքացին 10:00-ից գալիս է, չի գալի 10:40, չի գալի 10:20։ Նախապատրաստական աշխատանքները կարելի է ասել 95%-ը կատարված է, չունենք ոչ մի խնդիրներ։ Զինակոչիկների, նորակոչիկների տրամարությունը շատ լավ է, ցանկությունը մեծ է ծառայել Հայաստանի Հանրապետության բանակում։ Այսպիսին է պատկերը տարածքային բոլոր ստորաբաժանումներում։ Զինակոչիկները ներկայանում են սահմանված կարգով ու սահմանված ժամին։ Նրանցից մեկն էլ ռազմաբժշկական ֆակուլտետի դիմորդ Էդգար Կիրակոսյանն է։ Էդգարին սպասում են բժիշկ մասնագետները, ստուգում նրա բոլոր փաստաթղթերը, նորից հետազոտում առողջական վիճակը և անձնական գործի ամբողջ փաթեթը ներկայացնում տարածքային ստորաբաժանման ղեկավարին։ Առողջական վիճակի հակացություններ չկան։ Զորակոչիկը կարող է մասնակցել ռազմաբժշկական ֆակուլտետի ընդունելության քննություններին։
Եթե նույնիսկ չընդունվեմ էլ ռազմաբժշկական, այսինքն ես 18-ից դրանալու գնամ բանակ, մեծ հաճույքով ու սիրով կգնամ, կծառայեմ այդ 2 տարին ու հետ կգամ։ Հայրենիքին ծառայելու ընտրած ձևաչափի մասին Էդգարը մեծ ոգևորությամբ է խոսում։ Ընդգծելով, այս պահին որպես շարքային կզորակոչվի, թե բժշկական համալսարան ընդունվելու դեպքում մի քանի տարի անց որպես սպա, զինված ուժերում ծառայելու Էդգարի տեսլականը շարունակում է մնալ նույնը։ Բանակը կարևոր դպրոց է բոլորի համար։ Ծառայությունը պետք է տղուն, առավանդ երբ որ արդեն դպրոցը ավարտում ես, պիտի մտնես հասուն կյանք ու այդ 2 տարվա ընթացքում տղաների մոտ շատ բաներ է փոխվում, թե մտածելակերպով, թե ավել են հասունանում, լիքը դժվարություններ են տեսնում ու առավել պատրաստ են լինում կյանքում ճիշտ որոշումներ կայացնելու համար։ Հովհաննես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ։ Ինչպես արդեն նշեցինք, այս պահին զինված ուժերի կարևորագույն խնդիրներից է, եթե ոչ առաջնայինը, կանխել կորոնավիրուսի ներթափանցումը զինված ուժեր, հատկապես որ մի քանի օրից մեկնարկում է ամառային զորակոչը։ Զինակոչիկների առողջական վիճակի համակողմանի հետազոտությունն այլ ընտրանք չունի, այս զորակոչի մասնակիցների պարտադիր բուժզնության փուլերի փաթեթը կհամալրվի ևս մեկով՝ կորոնավիրուսի ախտորոշման թեստավորմամբ։ Բանակի համալրման նախաշեմին Թովմասյան բարեգործական հիմնադրամի նախաձեռնությամբ զինված ուժերին են դրվել COVID-ի ախտորոշման հազարավոր թեստեր։ Դրանք լիարժեք բավարար են ամառային զորակոչի բոլոր մասնակիցներին թեստավորելու և հետո միայն վիճակահանությամբ որոշված զորամասեր ուղարկելու համար։ Մանրամասները Դավիթ Դավթյանի ռեպորտաժում։ Նմուշարման պարագաներով արկղերը նվիրաբերություն են, Թովմասյան բարեգործական հիմնադրամն է դիմել զինված ուժերին և տրամադրել հազարավոր թեստերը։ Ամեն ինչ այստեղ կա, պատրաստ եմ, մնում եմ մասնագետները սկսեն թեստավորումը հետազոտությունը։ Նվիրաբերության ժամկետը պատահական չէ ընտրված, զինված ուժերի համալրման ընդառաջ է կատարվել։ Սրանով կարողանում ենք ապահովել մեր նոր զորակոչիկների առողջապահության հետ կապված անվտանգությունը։ Այսինքն մենք կարող ենք վստահ լինել, որ ամբողջ 100%-ով կբավարարվեն նոր զորակոչների երիտասարդները, ովքեր որ գնալու են, լրացնելու են մեր բանակի շարքերը, ովքեր որ պատասխան են տալու մեր երկրի անվտանգության համար առաջի գծում, որ կլինեն առողջ։ Դա ամենակարևոր բաներից մեկն է, եւ իհարկե նրանց թե ծնողները դրանով կարող են լինել վստահ, թե մենք կարող ենք լինել վստահ, որ մեր բանակում կլինի առողջ միջավայր։ Թեստերը լիարժեք բավարար են այս տարվա ամառային զորակոչի բոլոր մասնակիցներին թեստավորելու և հետո միայն վիճակահանությամբ որոշված զորամաս ուղարկելու համար։ Պաշտոնության նախարարի տեղակալն է ընդգծում հայկական բանակի համալրման նախաշեմին, սա չափազանց կարևոր նախաձեռնություն և աջակցություն է։ Սա ևս մեկ անգամ հնարավորություն կտա ավելի ճիշտ կազմակերպել նաև նրանց ծառայությունը, իմանալու թե ինչպիսի առողջական խնդիրներ դրանք լինելու դեպքում և նախանշել այդ ուղղությունները։ Այդ կապակցությամբ ևս մեկ անգամ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին, և ես ուզում եմ նաև հայտնել, որ պարամոլություն կա այս բազմահազարանոց նվիրատվությունից բացի, որ այս ծրագիրը շարունակական է լինելու։ Թովմասյան հիմնադրամը կորոնավիրուսի դեմ պայքարին միանալով անցկացրեց նախադեպը չունեցող համահայկական առցանց բարեգործական համերգ, որին մասնակցեցին 4 տասնյակից ավելի հայ աստղեր, և ամբողջ աշխարհի հայերի հանգանակած գումարն էլ ուղղվեց հակահամաճարակային միջոցառումներին։ Ինչ վերաբերվում է բանակին, ինչ վերաբերվում է մեր զինվորներին, իմ համար դա թիվ 1 առաջնային կարևոր խնդիրներից մեկն է, և շատ ուրախ եմ, որ որոշվել է մեծ չափով նաև բանակին անդրադառնալ, բանակին նվիրաբերել այս թեստերի և մնացած բժշկական բարակաների արդյունքները, և ինքս իսկապես շատ նաև ոգևորված եմ այս գաղափարից, որ ինչ-որ չափով նաև ներդրում ենք ունեցել բանակի մեջ, բանակի հարցում։ Մեկ բան է հասարակությունում ժողովրդին ազգաբնակչությանը հայրենակցիտ ինչ-որ ձևով օգտակար լինելը, մեկ այլ բան զինվորի կողքին լինելը, իսկ թիկունքում, եթե մենք չունեցանք համախմբվածություն և այն ուժը,
չտվեցինք մեր զինվորներին, այսինքն եթե զինվորը չիմացավ, որ իր թիկունքը ապահով է, մի քիչ դժվար կլինի նրա համար, իսկ մենք պարտավոր ենք ամեն բան անել, որտեվ մեր զինվորները չեն խնայում իրենց կյանքը և իրենց պարտավորված են զգում ամեն առումներով, որպիսի մենք ապրենք ապահով և խաղաղ երկրում։ Առաջին համերգի արդյունքներն ամփոփվում են, ծրագրի առաջին փուլն ավարտվում է։ Բարեգործական հիմնադրամը պատրաստվում է շարունակել նախաձեռնությունը։ Հաջորդ համերգը կկայանա Աշնանը։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Շարունակում ենք թողարկումը։ Զինված ուժերի ուսումնական զորամասերում եզրագիծն են հատում ավարտական քննությունները։ Ուսումնառության ժամկետը 6 ամիս է, որի ընթացքում կուրսանտները ձեռք են բերում մասնագիտական գիտելիքներ և գործնական հմտություններ։ Ավարտական քննությունները հաջողությամբ հանձնած և մասնագիտական որակավորում ստացած զինվորները արդեն որպես կրտսեր հրամանատարներ շուտով կմեկնեն զորքեր և կհամալրեն համապատասխան ստորաբաժանումները։ Քննությունների արդյունքները դեռ կամփոփվեն և մասնագիտական վերլուծության կենթարկվեն, որից հետո միայն պարզ կլինի, թե որքանով է արդյունավետ անցկացվել ուսումնական գործընթացը և որքանով է մարտունակ կրտսեր հրամանատարների նոր հերթափոխը։ Կուրսանտների ակտիվ քննաշրջանի առանցքային դրվագներն ու ուսումնական կիսամյակի ընթացքում գերազանց ցուցանիշներով հանդես եկած զինծառայողների տպավորություններն ամփոփել է Ներսես Իվանյանը։ Ցուցակով և մեկը մյուսի հետևից կուրսանտները անցնում են ավարտական քննությունները։ Դրոշակագրի ցուցումով տանկում իր տեղն է զբաղեցնում Շարքային Խաչատրյանը։ Գործիքում ծանր զրահ տեխնիկան և քնական ազնաժողովին է ներկայացնում տանկի մեքենավարման ամբությունները։ 6 ամսվա ընթացքում սովորել եմ տեխնիկան վարել ու ամեն անգամ վարելուց ինձ մի բան է կարևորացնում, որ իմ հետևը իմ ընտանիքն է կանգնած, դրա համար կատարում եմ իմ վրա դրված խնդիրները գերազանց ձևով։ Մեկ շաբաթ առաջ մարտական հրացուցանը մասնակցած Գևորգը ընդգծում է. լավ գիտի, թե բանակի, թե իր դերը հայրենիքի պաշտպանության գործում։ Ըստ այդ արելի և անում է արվելագույնը՝ գերազանց ուսանելու, վերադասի հրամանը, ժամանակին ու ճշգրիտ կատարելու, ծանր զրահտեխնիկայի մեքենավարման քնությունն էլ փայլուն հանձնելու համար։ Տեխնիկան ղեկավարելուց ավելի շատ ոգևորվում եմ, մարտական արկի կրակելու ժամանակ ոնց որ պատերազմ զգաս քեզ, ավելի կարևորացնում ես քո գիտելիքները ու սկսում ես ավելի հմուտ վարել։ Տեխնիկան 41 տոնան ամեն անգամ վարել է, ճիշտ է, այդքան էլ հեշտ չի, բայց այդ ամեն ինչը գիտակցելով, որ կարող է ամեն ժամանակ պատերազմական երկիրը, դու սկսում ես ավելի խորացված գիտելիքներ ուսումնասիրել ես տեխնիկայի համար ու անձնակազմը, երբ որ քեզ վստահում է, այդ վաղ ավելի շատ ես ոգևորվում ու սկսում ես ավելի հմուտ վարել։ 100%-ով կատարել ենք ծրագիրը մարտական պատրաստության պլանին համաձայն։ Գևորգի և մյուս կուրսանտների պատրաստությամբ ամիսներ շարունակ զբաղված փոխգնդապետ Մելքումյանը շեշտում է՝ դաշտն է Զինվորի ակադեմիան։ Ըստ այդ ուսումնառության ընթացքում հիմնական շեշտը դրվել է հենց գործնական դասաժամերի վրա։ Ամենաառաջինը մենք սեր ենք ներդրում իրան տեխնիկայի հանդեպ, որ ինքը հասկանա այդ մարտական տեխնիկան ինչ հնարավորությունների ունի, ինչ հզորություն ունի, համարյա թե ամենուր գիշերային պարապմունք անցկացվի կուրսանտների հետ, որ իրան գիշերային պայմաններում կարողանան կողմնորոշվեն թե տեղանքում, թե տեխնիկայի մեջ։ Ամիսների կրտնաջան աշխատանքը ապարդյուն չի անցել։ Քննող անձնաժողովի անդամներն են փաստում, կուրսանտները կատարյալ տիրապետում են զինտեխնիկային, լիովին պատրաստ են համալրելու վիճակայությամբ նախորոշված զորամասերը։ Արդյունքները ակնհայտ են, և ինչն է ողջունելի, որ սպայական կազմը հրամանատարությունը ամբողջովին վերցրած, ջանք չի խնայում, որ կուրսանտները ավելի լավ պատրաստվեն, չի սահմանափակվում այսօրվա ունեցած մակարդակով։ Այս շաբաթ քննական երուզեր էր նաև Կապի ուսումնական զորամասում։ Այստեղ ևս հավաստում են, անցած ուսումնական կիսամյակի ընթացքում ջանք ու եռանդ չեն խնայել կուրսանտներին ուսանելու հմուտ ու արհեստավարժ կապավորներ պատրաստելու համար։ Հեշտը դրված է կարգապահության, անձնակազմի մասնագիտական գիտելիքների և հմտությունների կատալագործման, ինչպես նաև որպես կրտսեր հրամանատարներ իրենց կարողությունների կատալագործմանը։ Ամեն ամիս իրենց հետ անցակացվում ստուգարկներ, որի հիման վրա մենք կարող ենք ասել, որ զինծառայողները մեկնելով իրենց զորամասեր հետագա ծառայություն շարունակելու համար, իրենք պատրաստ են հետագա իրենց առջև դրված խնդիրները կատարելու ռեալ։ Ուսանող Կարապետյան, ուսումնական նորմատիվի կատարման համար
մոտեցեք ռադիոյին։ Քննության գերազանց հանդես եկած Վահե Կարապետյանը անկեղծանում է. Նախքան ծառայությունը ոչինչ չգիտեր կապի միջոցների, դրանց կիրառման առանձնատկությունների և նրբությունների մասին։ Այսօր, սակայն, ոչ միայն գերազանց տիրապետում է կապի միջոցներին, այլև քաջգիտակցում է առանց կապի ու հմուտ կապավորների ցանկացած մարտական գործողություն դատապարտված է ձախողման։ Բոլոր զորատեսակներն շատ կարևոր են բանակում, բայց առանց կապի հնարավոր չի դրանք կառավարել, քանի որ առանց կապի չեն իմանա, օրինակ թեկուս հրետանիները որտեղ կրակող են և ինչ անեն։ Հենց այս պարզ ճշմարտությունն է օգնելու խրախուսել Վահեին ուսումնառության ընթացքում գերազանց տիրապետելու կապավորի մասնագիտությանը, ձեռք բերած գիտելիքներով ու հմտություններով ապահովելու առաջադրված խնդիրների ճիշտ և ժամանակին կատարումը։ Այս 6 ամիսների ընթացքում ես սովորել եմ կապի հնարավոր միջոցները և վստահ եմ, որ իմ հետագա ծառայության վայր մեկնելիս ես բավարար գիտելիքներ ունեմ, որպեսզի կարողանամ իմ հայրենիքը պաշտպանեմ։ Մարդկանց ուշադրություն։ Մարդի։ Ստորաբաժանման ղեկավարի հրամանով և քննող հանձնաժողովի անդամների աչալուրջ հսկողության ներքո ավարտական քննություններն են հանձնում նաև հրետանավոր կուրսանտները։ Պատրաստ։ Քնությունը հանձնող ինքնաշարժ հրետանային կայանի տղաներին շաբաթներ առաջ հանդիպել էինք Բաղրամյան զորավարժանում, ճամբարային հավաքի ավարտին անցկացվող մարտական հրաձգության ընթացքում։ Դաշտում կոփված տղաները շեշտում են, լիովին պատրաստ են որպես կրտսեր հրամանատարներ համալրելու մարտական հերթապահություն իրականացնող զորամասերը, պատվով ծառայելու, փայլուն կատարելու ցանկացած մարտական առաջադրանք։ Կրակելուց հետո արդեն ինքնավստահություն եք ձեռք բերել և ցանկացած պահի վստահ եմ արդեն, որ կարամ կրակային խնդիր կատարեմ ու գերազանց։ Լիակատար վստահ եմ, որովհետև ես 6 ամսվա մեջ ստացել եմ նենց ուսում, որ իմ տեխնիկայից կապված նենց բան չկա, որ ես չիմանամ, այսինքն եթե վաղը իմ հիմնական զորամասում իզ մարտական խնդիր դնեն, ես վստահ եմ, որ ես կարանամ այդ խնդիրը կատարեմ։ Սամվելը նկատում է, ոչինչ չի կարող փոխանցել հրանոթի դիպուկ կրակից փոխանցվող ադրենալինի հոսքին։ Միայն համազարգի բերկրանքը վայելած զինվորը կարող է անսասան կանգնել մարտական դիրքում, պատրաստ անվարան ու անվրեպ կատարելու մարտական ցանկացած խնդիր։ Մի ուրիշ բանա դաշտում դու գաս հրանոթի վրեն պարապմունքներ անցկացնես ու մի ուրիշ բանա, որ դու տեսնես, թե հրանոթի իսկական գործողության ժամանակ ինչ անի։ Դի վստահությունը ներշնչում ու դու գիտակցում ես, որ վաղը պարապմունք չի լինելու, այսինքն լինելու է իսկական մարտական խնդիր, որ դու պետք է կատարես ու չասեմ պարտ, բայց դու քո վրա զգում ես, որ դու պետք է այն տվածը, որը որ քեզ տալիս են, լավ սովորես, որովհետև դու վաղը գնալու ես ու Աստված չանի մի օր մարտ կսկսվի ու դու պետք է այդ մարտին պատրաստ լինես։ Ներսես Սիվանյան, Սիփան Գյուլումյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Մասնագիտական գիտելիքների անընդհատ կատարելագործումը զինված ուժերում այլ ընտրանք չունի։ Սա է անհրաժեշտության դեպքում հակառակորդին արագ պատժելու և մարտական խնդիրը հաջողությամբ կատարելու գլխավոր գրավականը։ Հմուտ և բանիմաց զինծառայողների փորձառության ու պատրաստության շնորհիվ է նաև, որ սահմանի ամբողջ երկայնքով մարտական հերթապահությունը կազմակերպվում է բարձր մակարդակով և առավելագույն զգոնության աստիճանով։ Առաջնագիծ նամուր է հակառակորդի ցանկացած շարժ օրվա ցանկացած ժամին դիտորդների մշտական ուշադրության կենտրոն։ Հայաստանի հյուսիսային բնագիծը պահում են հիմնականում տեղացիները, սահմանապահ գյուղերի բնակիչները, այսպես ասած պայմանագրայինները։ Նրանք ամուր կառչած են իրենց հողին և այսպես թե այնպես հայրենիքի պաշտպաններ են, քանի որ երկշաբաթյա հերթապահությունից հետո կրկին սահմանագծից ոչ շատ հեռու ապրում են, արարում և շենացնում իրենց բնակավայրը։ Նաիրա Համբարձումյանի անդրադարձը։ Մարտական հենակետեր տանող ճանապարհը բնակավայրերով է անցնում, իսկ խրամատներն իրականում այնքան էլ հեռու չեն գյուղու քաղաքից։ Նույնիսկ տեղ-տեղ ադրբեջանական բնակավայրերն են անզեն աչքով տեսանելի, որոշ հատվածներում էլ պետական սահմանը պարզապես հատում է հայկական ու ադրբեջանական վարելահողերը։
Այո, կար ժամանակ, երբ իրականությունն այստեղ այլ էր։ Պարզապես հողի, հայրենիքի ու ազգային պատկանելության շուրջ մեր հարևանների ընկալումներն էին տարբեր։ Շատ տարբեր, երբեմն էլ չափազանց հավակնոտ, բայց եւ կար ընտրություն, պատերազմ թե խաղաղություն։ Մեր հարևաններն իրենք նախընտրեցին պատերազմը, ու այսօր պետական սահմանի ողջ երկայնքով խրամատներ են, մարտական դիրքեր ու հենակետեր, որտեղ զորու գիշեր ամեն պահի մարտի հրամանի պատրաստ հայկական բանակի առաջապահ ուժերն են։ Բարձր մակարդակի վրա մեր ծառայությունը կատարում ենք ըստ մարտական հաշվարկի, միշտ պատրաստ ենք գործել մարտական հաշվարկով։ Կարծես Սերժան Միրզախանյանը պատրաստ է մարտի ծառայության եմ անցել հայրենասիրությունից դրդվելով մեր սահմանները պահելու համար։ Վահրամն արդեն մի ողջ կյանք խրամատում է անցկացրել։ Դիրքում տարիքով ամենաավակն է։ Ազատ հերթափոխին հաճախ է երիտասարդ պայմանագրայինների հետ զրուցում։ Մարտական հերթապահության ընթացքում գլխով անցած հազար ու մի բանից է պատմում։ Տարիների իր փորձը փոխանցում, հաճախ հիշեցնում կարևորի մասին։ Շուտով որդին է մեկնելու ժամկետային ծառայության։ Անկեղծանում է, լավ կլիներ, որ առաջնագծում ծառայեր։ Համոզվել է, խրամատը կոփում է, դաստիարակում, ձևավորում որակներ, որոնք օգնում են կյանքն այլ կերպ ընկալել, արժևորել ապրած ամեն պահն ու վայելել ակնթարթն իր ողջ տարողությամբ։ Նախ առաջին սիրում եմ այս գործը, իմ ազգի համար եմ անում, իմ ընտանիքի, մեր հայ ժողովրդի ու ամենակարևորը կատարում եմ աչալրջորեն։ Տղաներից շատերը պայմանագրային ծառայության են անցել անմիջապես ժամկետային ծառայությունն ավարտելուց հետո։ Ինչու, որովհետև հասկացել են, որ մարտական հերթապահությունը այլևս անդառնալի կենսակերպ է դարձել։ Մյուսներն այստեղ խրամատներում անցկացրել են ավելի քան 10 տարի։ Ինչու, որովհետև հասկացել են, որ սեփական երեխաներին դաստիարակելու լավագույն ճանապարհը հենց այստեղ խրամատից է սկսվում։ Հենակետի ավակը վստահեցնում է, երբ այսքան շոշափելի է կյանքի համար պայքարը, երբ գիտես, որ թիկունքում մի ամբողջ գյուղ, մի ամբողջ քաղաք ու մարզ, մի ողջ պետություն քեզ է վստահել ամենաթանկն ու կարևորը, իսկ դու երթվել ես, ինչ գնով է լինի պահպանել այդ թանկն ու կարևորը, ուրեմն հուսախապ անելու իրավունք պարզապես չունես։ Ոստի գալով ամենառաջ նա հերթը պետք է իմանանք մեր գործողությունները, մենք ինչ պետք անենք ստեղ, ինչի համար ենք ու պետք է մեր գործ ամենակարևորը կատարենք պատվով։ Սա ստեղից հասկսում մեր հայրենիքը, մեր սահմաններից ու պետք է հենց անենք, որ հանկարծակարակորդի կողմից ոչ մի տիպի խախտում չեղնի ու պետք է զգոն եղնենք ամենակարևորը ու մեր ծառայությունը կատարենք պատվով։ Խրամատը կապի է։ Արենը պատմում է, երբ վերադարձել է ժամկետային ծառայությունից ու որոշել է մասնագիտություն ընտրել, հասկացել է, որ այնուամենայնիվ իր տեղը խրամատում է, եղբայրն էլ հետևել է իր օրինակին, երկուսն էլ հիմա հայրենիքի սահմանն են պահում։ Սա մեր տունն է, մեր ընտանիքն է, ոնց որ տանն ենք, նույնն է ստեղ, անում ենք բոլորով ամեն ինչ, ցանկացած գործ։ Մինչ զրուցում ենք տղաների հետ, գետնատնակի կողմից ճաշի քիմքը շոյողանուշ բույր է տարածվում։ Արենը նկատում է, Լևոնը գործի անցել։ Դիրքի անձնակազմի համար ճաշ պատրաստելու կարևոր ու պատասխանատու գործը Լևոնին են վստահել։ Ինչու՞, որովհետև համեղ է պատրաստում։ Լևոնն էլ ջանք չի խնայում, որ ճաշը տղաների սրտով լինի։ Ժամկետային էլ ժամանակ, որ ծառայել եմ, ժամկետային ծառող որևել եմ, նորից հերթափոխ եմ կատարել, նորից մարտական դիրքեր։ Ավելի շատ, որ հենց սպահում ենք մեր հողը, մեր հայրենիքը, մեր հերոսների թափածարյունը գնահատում ենք, էլի։ Մենք էլ ենք ուզում տենց ինչ-որ բան էլ մենք անենք մեր ազգի համար, բանակի։ Եվս մի քանի րոպե և դիրքի անձնակազմն արդեն սեղանի շուրջ է, իսկ մենք բարի ախորժակ ենք մաղթում ու շարժվում առաջ, երբ հասանք հերթական հենակետ, այստեղ արդեն ճաշն ավարտել էին ու պատրաստվում էին հերթափոխի։ Անձնակազմը նորմալ է, ամենակարևորը բարոյահոգեբանական վիճակ անձնակազմի կայուն է, պատրաստ անձնակազմը իր առջև դրված մարտական խնդիրը կատարի մինչև վերջ, գիտի, որ զինվորական ծառայությունն է, պատրաստ ենք ամեն ինչ անենք, նենց որ մեր սահմանները պահենք զգոն, անառիկ, ոնց պետք է։ Եվ վերջում, հաշվի առնելով երկրում եւ համայն աշխարհում ստեղծված իրադրությունը, այստեղ նույնիսկ խրամատներում տղաներն իրականացնում են համապատասխան միջոցառումները, պահպանում սանիտարահիգենիկ բոլոր կանոնները, պայքարում կորոնավիրուսի դեմ չմոռանալով իրենց գերագույն պարտքի երկրի ու պետության սահմանը անառիկ ու ամուր պահելու մասին։ Նաերա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Ժողովրդի կողմից ինձ վստահված
Պետական սահմանի մարտական դիրքը Պետական սահմանի մարտական դիրքը պատրաստ են պաշտպանել ազնվիրավար պատրաստ են պաշտպանել ազնվիրավար Պարտավորվում եմ ծրփորեն կրել Պարտավորվում եմ ծրփորեն կրել Հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը Հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը Լինել զգոն եւ խիզա Լինել զգոն եւ խիզա Պատվով կատարել որդիական մարդկը Սահմանի ամբողջ երկայնքով մարտական հենակետերը անընդհատ համալրվում են լրակահավորվում, առավել անվտանգ դարձնելով մարտական հերթապահությունը։ Թիկունքից առաջնագից և հակառակը պարբերաբար թարմացվում ու հարստացվում է զինանոցը, բարելավում են ծառայության պայմաններն ու որակական պատկերը։ Այս աշխատանքները լայն թափով շարունակվում են նաև պաշտպանության բանակում։ Հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության ծրագրի շրջանակում էլ հունիսի 16-ից 17-ը աշխատանքային այցով Արցախում էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Հանդիպումների ընթացքում քննարկվել են հայկական երկու պետությունների ռազմական գործակցությանն առնչվող օրակարգային հարցեր, ընդգծվել է պաշտպանական ներուժի ընդլայնման անհրաժեշտությունը։ Գեներալ լեյտենանտ Օնիկ Գասպարյանը ներկայ է գտնվել նաև բանակի բարձրաստիճան հրամկազմի մասնակցությամբ անցկացված լսումներին, հետևել հյուսիսարևելյան ուղղությամբ իրականացվող տեղազնման և առաջնագծի ինժեներական լրակահավորման աշխատանքներին։ Այլ թեմաների մասին։ Այս օրերին ուսումնական ակտիվ Երուսաղեմը ոչ միայն զորամասերում, այլ նաև ռազմական համալսարաններում։ Մարշալ Արմենակ Համբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանում շուտով կմեկնարկեն ավարտական քննությունները։ Շրջանավարտներին ճանապարհելու զուգահեռ կրթահամալիրը պատրաստվում է նաև ընդունելության քննություններին։ Դիմորդները շատ են, ռազմական բուհում սովորելու ցանկությունը մեծ, սակայն ռազմական ավիացիոն համալսարան ընդունվելու համար պետք է բավարարել մի շարք պայմանների։ Միասնական քննություններում անհրաժեշտ միավորներ հավաքած դիմորդները կմասնակցեն մրցույթի, կհանձնեն ֆիզպատրաստության նորմատիվներ։ Դրական արդյունքներով դիմորդներին ընդունելության հանձնաժողովը կուղղորդի մասնագիտական կողմնորոշման հարցում։ Ռազմական բուհում սովորելու և ուշադրության արժանի փաստերից մեկն էլ սոցիալական մեծ փաթեթն է՝ անվճար կրթություն, կեցություն, երաշխավորված աշխատանք և կարիերա։ Մեկ շաբաթից ռազմական բուհում Արմենակ Խամբերյանցի անվան ավիացիոն համալսարանում կմեկնարկեն պետական ավարտական քննությունները։ Ռազմական գործի գիտակ տղաների հերթական խումբը քննական փորձությունն էլ հաջող հաղթահարելուց հետո կմեկնի ծառայության սպայական ուսադիրներով ու զինվորական պարտքի գիտակցմամբ։ Կուրսանտական կազմը միշտ դիտակցելով իրենց առաքելությունը բավականին մեծ պատասխանատվությամբ պատրաստում են այդ գործընթացին և հիմնականում գնահատականներն էլ լինում են բավականին բարձր։ Ավիացիոն գործի ապագա մասնագետները նախաքննական այս շրջանում Գյումրիի օդանավակայանում ուսումնամարզական թռիչքներ են իրականացնում ու հմտությունները կատարելագործում։ Ռազմական օդաչու դառնալու ճանապարհին ամենավճռորոշը նրանց համար թռիչքային քննությունը կլինի։ Օդաչուները տեսական մասը միջև այդ հանձնել են և ուրեմն գնացել են թռիչքային պրակտիկայի։ Սա վերջի էտապն է։ Նախապատրաստվում են իրենց վերջի պետական թռիչքային քննությանը։ Ռուսան Դավաթյան, ես պատասխանել որն է քոշու նշանովի։ Նշանովի քոշուն այն զինվաստորաբաժանումը, որը ունակ է հայտնաբերել, ընտրել, ճանաչել
ուղեկցել, խոցել եւ ոչնչացնել նշանակետը մեկ մարտավարականացնում դրված հավանականությունից ոչ պակաս ինքնաթիռի մեկ թռիչքի ընթացքում։ Կապի ու հակաօդային պաշտպանության ֆակուլտետների շրջանավարտներն էլ գործնական պարապմունքներից նոր են վերադարձել։ Հոպ ապագա մասնակից Համլետն ընկերների հետ տեսական գիտելիքներն է թարմացնում։ Վստահ է, ավարտական քննությունը կհանձնի գերազանց ու ստացած գիտելիքները կկիրառի ըստ անհրաժեշտության Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների օթային սահմանները պաշտպանելիս։ Տիրապետում եմ մասնագիտական բոլոր այդ հմտություններին, անցել եմ զորային ստաժավորում որպես դասակի հրամանատար և մասնագիտական այդ բոլոր պարապմունքները արդեն հանցել ենք, մնացել է մեզ բանը պետական ավարտական քննությունները հանձնենք և գնանք զորքեր համալրենք սպայական կազմը։ Օրյուն Գևորքյանն էլ պետական համալսարանի շրջանավարտ է մասնագիտությամբ ֆիզիկոս, ավիացիոն համալսարանում նա մեկամյա սպայական դասընթացների ընդդիր է։ Քանի որ գիտեի, որ միամյա կուրս, միամյա տարբերակա, որ մեկ տարի սովորում են և երկու տարի ծառայում, ու շատ հաճելի էր այդ բարքի զգացումը քորած գալու, որ դու ինչ-որ չափով առնչում ես բանակի հետ, կոնկրետ դարում ես սպա։ Հայկական բանակի վաղվա սպան ասում է, կարևոր չէ, թե վիճակահանության արդյունքում որտեղ կանցկացնի ծառայությունը, կարևորը ցանկացած խնդրի հաղթահարմանը հոգեբանորեն պատրաստ լինելն է։ Ռազմական կրթությունը ունի իր սպեցիֆիկան, այսինքն մենք քաղաքացիական համասարաններում այդ չենք տեսնի, չենք կարող տեսնել։ Սպեցիֆիկան կայանում է նրանում, որ քեզ տրված է ժամանակ և տրված է խնդիր, որը դու պարտավոր ես կատարել, քանի որ դու ապագայում մարտական խնդիր ես կատարելու, և այդ պարքի զգացումը քեզ պահանջատերի դիրքում է դնում, որ դու ինքդ քո վրա աշխատես, որ կարողանաս այդ խնդիրը լուծես։ Շրջանավարտներին ճանապարհելուն զուգահեռ ավիացիոն համալսարանը պատրաստվում է ընդունել նաև իր նոր կուրսանտներին։ Այս տարի ընդունելությունը կլինի 10 մասնագիտություններով, իսկ դիմորդները կհանձնեն ընդամենը 1 քննություն՝ ֆիզիկա կամ մաթեմատիկա առարկայից։ 5 մասնագիտությունները կլինեն ավիացիոն ֆակուլտետից, 1-ը ռազմական կապի և ուրեմն 4-ը մասնագիտությունը հակաօդային պաշտպանության ֆակուլտետում։ Ասեմ, որ մեր մոտ պատրաստում ենք ավիացիոն ֆակուլտետում ուրեմն օթաչուներ ինքնաթիռի եւ ուղաթիռի, այս տարի ընդունելությունը կլինի ինքնաթիռի օթաչուների։ Ավիացիոն համալսարան ընդունվելու համար կարևոր է նաև դիմորդների ֆիզիկական պատրաստվածությունը։ Միասնական քննություններում անհրաժեշտ միավորներ հավաքած դիմորդները կմասնակցեն մրցույթի, կհասնեն ֆիզպատրաստության նորմատիվներ։ Դրական արդյունքներով դիմորդներին ընդունելության հանձնաժողովը կուղղորդի մասնագիտական կողմնորոշման հարցում։ Սկզբնական որակները, որ իրենք պետքա գիտելիքներով հագեցված, որը գիտելիքներ ունենան ֆիզիկայից եւ մաթեմատիկայից, դա միանշանակ է, եւ լինեն ֆիզիկապես առողջ։ Մնացածը ընթացքում մենք 4 կամ 5 տարվա ընթացքում կարողանում ենք իրենց այդ ռազմական ոլորտի բոլոր գիտելիքները իրենց հաղորդել և ստանում ենք բավականին լավ արդյունքներ։ Ասեմ, որ զորամասերից և զորամիավորումներից արձագանքները միշտ եղել են դրական և բարձր։ Թե ինչպիսի մրցակցություն կլինի տարբեր ֆակուլտետներում, գնդապետը դժվարանում է ասել, բայց գրեթե համոզված է, թե որտեղ կլինի ամենամեծ հոսքը։ Միանշանակ առաջի տեղը մասնագիտությունների ընտրության մեջ հիմնականում լինում է ավիացիոն ուղղվածությամբ, ավիացիոն ֆակուլտետների մասնագիտությունների ուղղվածությամբ, և ուրեմն մենք պատրաստում ենք, ես նշեցի, ինչպես օթաչուներ, այնպես ինժիներներ, և այդ կազմը ապահովում է ամբողջ ռազմաօթային ուժերի ուրեմն մարտունակությունը։ Ռազմական կրթությունն անընդհատ զարգանալու հրամայական ունի, ասում են ոլորտի պատասխանատուները։ Կուրսանտներին որակյալ կրթությամբ ապահովելու համար այստեղ ստեղծված են բոլոր պայմաններն ու ապահովված արդիական միջոցները։ Իսկ արդեն բուհի ճանապարհն անցած սպաները հնարավորություն են ունենում վերապատրաստվելու արտասահմանյան ռազմակրթական հաստատություններում՝ Ռուսաստանի, Գերմանիայի, Միացյալ Նահանգների և Չինաստանի։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Դավիթ, դու ծանոթ ես զինվորական ծառայությանը, ով կարող է դառնալ զինծառայող։ Որոշ չափով գիտեմ նանե, բայց արի միասին ուսումնասիրենք։
Փաստորեն, Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի անկախ սեռից կարող է ծառայության անցնել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, եթե համապատասխանում է սահմանված պահանջներին։ Իսկ դու գիտես, որ յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է մասնակցել մեր հայրենիքի պաշտպանությանը։ Այո, չնայած Հայաստանում տղաներն անցնում են պարտադիր զինվորական ծառայություն, ես եւ դու ունենք կամավոր զինծառայության անցնելու հավասար հնարավորություններ, օրինակ՝ ստանալ ռազմական կրթություն, անցնել պայմանագրային զինվորական ծառայության կամ առաջխաղացում ունենալ։ Այսինքն ես էլ կարող եմ դառնալ հետախույս կամ ռազմական օթաչու եւ անգամ հասնել գեներալի կոչման։ Դավիթ, փաստորեն զինծառայողները համազգեստով քաղաքացիներ են։ Հետևաբար ունեն այն նույն իրավունքներն ու ազատությունները, ինչ մյուս քաղաքացիները։ Այո, պարզապես ծառայողների համար գործում են որոշ հատուկ կանոններ։ Օրինակ, ծառայության վայրում միշտ գրում են համազգեստ ու ենթարկվում զինվորական օրենսդրությանը։ Փոխարենը, նրանք ունեն մի շարք սոցիալական երաշխիքներ։ Բացի այդ, զինծառայողներն ունեն իրենց իրավունքների պաշտպանության բազմաթիվ միջոցներ, որոնց մասին մենք հետո կխոսենք։ Գիտես, ես էլ դժվարանում եմ մասնագիտության ընտրության հարցում։ Հիմա հաստատ կընտրեմ զինվորականի մասնագիտությունը։ Ռազմական կրթություն, զինվորական ուսադիրներ, ծառայության երկար ու ձիգ տարիներ։ Զինվորական կյանքը իսկապես դժվար է, բայց միաժամանակ պատվաբեր ու հիշարժան։ Բանակային տարիները յուրահատուկ դրոշմ են զինծառայողի կյանքում, եւ այդ ամենը տեսանելի է հուշերում, պատմություններում, վավերագրերում եւ մասնավորապես լուսանկարներում։ Իմ գործընկեր Նաիրա Համբարձումյանը շարունակում է շարքը ներկայացնելով պատմական դարձած տեսաարխիվն ու դրանց հեղինակներին։ Բացառիկ իրավունքով այս անգամ օբյեկտիվին արչևից են նայել արցախյան գոյապայքարի լուսանկարները, կարիչը, ռեպորտաժ Հակոբ Պողոսյանի եւ հերոսամարտի մասին պատմող նրա ժառանգության մասին։ Պատերազմն իր համակ բովանդակությամբ դաջվել մնացել է կյանքի ու մահվան կռիվը տեսած աչքերում։ Ջահել մաշկի վրա ակոսներ բացել, դարձել կնճիր, դարձել հավերժ ուղեկցող թախից, երբեմն նույնիսկ ժպտացող թախից։ Լուսանկարիչ Հակոբ Պողոսյանի ֆոտոարխիվն ենք թերթում։ Զարմանալի թվագուց է, բայց ամենացավոտ ու ամենադառը դրվագներն անգամ ժպիտ են գծում լուսանկարչի դեմքին։ Որքան էլ դառն էր, բայց կյանք էր ինչպես որ էր, ապրել էր պետք։ Ու այդ դժվարին օրերի ապրածն այնքան քաղցր է հիմա, այնքան լիքն ու բուրն են հույզերը, որ բարերով հնարավոր չէ նկարագրել։ Ասում է լուսանկարներն ամեն ինչ պատմում են, երբեմն նույնիսկ ավելին, քան պետք է։ Մարդու դիմանկար նկարելը դա շատ դժվար բան է, թե լուսանկարիչների համար, թե գեղանկարիչների համար։ Դա երևի կհաստատեմ բոլորը, որովհետև ինքը դիմանկարը արտահայտում է մարդու տվյալ պահը, վարկյանը, ակնթարթը։ Դու եթե կարող ես այդ ակնթարթը որսալ, դիմանկարի մեջ դա հաջողված է, մարդու տրամադրությունը, ուրախ պահ, տխուր պահ եւ չգիտեմ, դիմանկարի մեջ լիքը խորություններ կա։ Էդիլու, Հադրութ, Մարտունի, Եղնիկներ, Խոջալու, լուսանկարիչ հեռուստաօպերատոր Հակոբ Պողոսյանը վավերագրել է արցախյան պատերազմի ողջ ճանապարհը, երկու անգամ վիրավորվել Մարտի դաշտում։ Առաջին վիրավորումը դա 93 թվականի ապրիլի 27-ին եղավ, երկրորդ վիրավորումը եղավ սեպտեմբերի 2-ին Կուբատի ուղությամբ, այդ կոնտուզիայի նման մի բան էր, որը ռմբակության տակ ընկա։ Իր հարուստ պատերազմական ֆոտոարխիվից դժվարանում է լուսանկարներ առանձնացնել։ Ասում է, իր համար թանկ ու կարևորը յուրաքանչյուր կադրը, որովհետև նկարելու պահն էր թանկ։ Ֆոտոխցիկի կոճակը սեղմելուց հետո հաջորդ պահը գուցե այլևս չապրվեր։ Հեսով, որ դուք ինձ ասում եք ինչ-որ մի լուսանկարի մասին խոսալ կամ ինչ-որ մի բանի մասին հիշել, դա ամենածանր բանն է, մանավան եթե դու ապրել ես այդ տղերքի հետ։ Ես մի անգամ առիթով ասել եմ, որ իմ հիմնական բանը դժվար պահ եղել է, որ ես մերվել եմ, ծանոթացել եմ տղերքի հետ։ Ասում է, գիտեք, որքան կարևոր է ազատամարտիկի համար մի լավ լուսանկար ունենալն ու միտքն ընդհատվում է։ Առաջի զոհերը, երբ որ ես տեսա մայիսի 27-ին Երևանում, այդտեղ կար փոքր Ջոնը, Տիգրան Մեծից, որը մեր մոտ հեռուստատեսում վարորդ էր։ Հույզերը տեղի են տալիս։ Մի դիպվածի բերումով որոշեց տղաների դիմանկարների շարք է պատրաստելու։ Ու այդպես մեկ առ մեկ տեսաժապավենի վրա հավաքեց պատերազմի դեմքը, որը համառ լռությամբ խաղաղություն է աղաղակում։ Ու հաջորդ օրը, երբ որ իմացա, որ ինքը մահացավ, եկան երրորդ մասիվ
իրա թաղումին Վանիկա Ավաքյան նկարում էր թաղումը հեռուստատեսությունից բան, ես այդ օրվանից որոշեցի, որ պետքա տղաների դիմանկարների շարքանեմ։ Մոտ 15-ից 20 տեսասկավառակ 50-ից 60 ժամ տևողությամբ և մոտ 10 տեսասկավառակ էլ, որ դուրս է տարվել։ Բավականին արխիվ կա նաև Սփյուռքում, որը պետք է հավաքագրել։ Լուսանկարիչն անկեղծանում է. «Դա վաղուց իմ անձնական արխիվը չէ, այլ ժողովրդինը. Մեր պատերազմում ամենքս առանձին-առանձին մեր բաժին կռիվն ունեինք, բայց միևնույնն է, պատերազմը բոլորինս էր»։ Այս լուսանկարը նկարված է Շուշի ազատագրման ժամանակ, Գյորգի Պետրոսյանն այն ժամանակվա ղեկավարը, ժամանակավոր պաշտոնակատարը և Տեր Գրիգորը։ Դիտակետն է, Շուշի դիտակետն է, գեներալ Դարիբալդայանն է, դիտակետում կամանդոսն է, որը Շուշի դիտակետն է 92-ի մայիսի 8-ին։ Այնքան պատկերավոր ու թարմ են լուսանկարիչ Հակոբ Պողոսյանի պատերազմական տարիների հուշերը, որ ակամա մտովի ինքդ էլ նրա կռվի մի մասնիկն ես դառնում։ Ասում է, իր կռիվն ուրիշ էր, ինքը պատերազմն օբյեկտիվի միջով է տեսել, ֆոտոխցիկը լակմուսի հատկություն ունի, այն օգնում է իրականության միջով մեկ այլ իրականություն տեսնել, հաճախ տեսնել ավելին, քան կարող են տեսնել ամենաիրական մարդիկ։ Ողջ պատերազմի ընթացքում ամենատպավորիչը Շուշիի ազատագրումն էր, ու այդ օրերին արված լուսանկարներն էլ տպավորիչ են, դրվագները հիշարժան։ Շրջում էին փողոցներով, տեղ հասանք այս աղբյուրին, Սորի Բալայանը բացատրեց, որ այստեղ այս աղբյուրը կառուցվել է այսինչ, այսինչ մարդու կողմից, այսինչ թվականին, որտեղ գրառում է եղել հայերեն լեզվով, դա ադրբեջանցիները ջնջել էին և խնդրեց Պարքև Սրբազանին տալով այդ վառված մուրը, մրով գրելու այդտեղ այդ աղբյուրի վրա այդ տողերը, և հետո Զորի Բալանը վերցրեց մանը, մուրը, և նկարեց մասի սար և խաչ։ Այս լուսանկարներում սովորական մարդիկ են իրենց ոչ այնքան սովորական ճակատագրերով ու սովորական պատերազմն է ոչ այնքան սովորական սցենարով։ Հակոբ Պողոսյանը համոզված է, պատերազմի դաշտում տղաներին ոչ թե կռիվն էր միավորում, այլ խաղաղությունը։ Վստահ է, պատերազմական լուսանկարները նաև նրա համար են, որ հաճախ նայենք դրանցում հավերժացած կռվող տղաների աչքերին, նայենք ու երբեք չմոռանանք ամենակարևորի մասին։ Նաերը Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Այսքանն էինք առանձնացրել անցնող շաբաթվա բանակային անցուդարձի կարևոր իրադարձություններից։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Իսկ Զինուժը զինվորական կարգապահությամբ եթերում կլինի հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։